Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ և նրբաճաշակ հավաքածուներ, գները անհավանական ցածր են։ Մեդիակենտրոնում այսօր տեղի կունենամ Մամուլի Ասուլի Սաժում մոնիտորինգ 8-րդ գումարման խորհրդարանի 2-րդ նստաշրջանի դիտարկման արդյունքները թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Բաբկեն Թունյան, Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ, Արծվիկ Մինասյան, Հայաստան խմբակցության անդամ, Հայկ Մամիջոնյան, Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության անդամ, Լուսինե Վասիլյան, ԱԺՄ մոնիտորինգ ծրագրի ղեկավար և Մարիամ Բարսեղյան, նույն ծրագրի խմբագիր։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար և այսպես ԱԺՄ մոնիտորինգ ծրագիրը պարբերաբար իրականացնում է մշտադիտարկում խորհրդարանի գործունեության վերաբերյալ զեկույցների տեսքով դրանք ներկայացնում է հանրությանը եւ այսօր կներկայացվի 8-րդ գումարման ազգային ժողովի 2-րդ նստաշրջանի գործունեության դիտարկման արդյունքները։ Ի դեպ նշեմ, որ 21 թվականի հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքներով ձևավորված խորհրդարանի գործունեությունը առաջին անգամ է ներկայացվում։ Լուսինե, քննարկումը սկսենք ձեզանից։ Տարիներ շարունակ դուք զբաղվում եք մոնիտորինգով ազգային ժողովի և գործունեության և կխնդրեմ ներկայացնեք, հա, այս նստաշրջանը 8-րդ գումարման ազգային ժողովի ինչով է տարբերվում, ինչ մթնոլորտ է տիրում և մասնավորապես եթե անդրադառնանք օրինաստեղծ գործունեությանը, հա, ինչպես է գնահատում, խնդրեմ։ Շնորհակալ եմ մեր քննարկման մասնակիցներին, շնորհակալ եմ մեդիակենտրոնին այս քննարկումը կազմակերպելու համար։ Իրականում զեկույցը առաջինն է, որ վերաբերում է 8-րդ գումարման խորհրդարանին, բայց սա թերևս արդեն 4-րդ թվով 4-րդ գումարման խորհրդարանն է, որը մեր դիտարկման այսպես ուշադրության կենտրոնում է, այսինքն ինչ որ առումով այս տարիների համարյա 10 տարվա փորձը մոնիտորինգ իրականացնելու շատ հետաքրքիր բազա է ստեղծել, արդեն այդ համեմատություններն անելու, վերլուծություններ անելու կամ թվեր, միտումներ, որոնք ուղղակի իրենք իրենց խոսում են ու ցույց են տալիս, թե որ ուղղությամբ ենք շարժվում։ Այսինքն մի կողմից սա իսկապես առաջին զեկույցն է, բայց քանի որ մենք այսպես մի քանի տարիների ու գումարումների փորձ ունենք, շատ հետաքրքիր այսպես պատկեր ենք արձանագրում այս խորհրդարանի աշխատանքը դիտարկելով։ Ամենաբնութագրողը, ամենահիմնականը, որ տարբերում է այս մոնիտորինգը նախորդներից, այն էր, որ այս խորհրդարանը ձևավորվել է շատ այսպես ոչ ստանդարտ իրավիճակում, հետ պատերազմյան այսպես ճգնաժամի հանգուցալուծման այսպես շատ լուրջ առաքելությամբ ու հավակնությամբ, և իր գործունեության ընթացքում կրել է հենց այդ ամբողջ իրավիճակի ազդեցությունը։ Գլխավոր գիրը, որ տալիս ենք ոչ թե գնահատականներով, այլ փաստերի, թվերի, միտումների համադրմամբ, այն է, որ այս խորհրդարանը հավակնում է լինել թերևս ամենա այսպես անհանդուրժողականությամբ, ընդդիմության, իշխանության միջև այսպես փող բացառման սկզբունքով գործող օրենսդիր մարմինը թերևս պատմության ընթացքում, և այս իրավիճակը ազդել է խորհրդարանի բոլոր գործառույթների վրա, և սահմանադրական, և այսպես կարգավիճակային գործառույթների արդյունավետության վրա, որոշ թվեր, որոնք ուղղակի մեր դիտարկումն է փաստել, ապացուցում են, որ այդ մթնոլորտից, իրավիճակից արդյունավետությունը իսկապես տուժել է։ 8-րդ գումարման 2-րդ նստաշրջանի ընթացքում կարծես թե ընդունվել է մեր տասնամյա դիտարկումների ընթացքում ամենափոքր թվով ընդունվել են ամենափոքր թվով օրենքները, խոսքը 98 օրենքի մասին է, որը կարծես թե եթե ոչ ամենացածրը, ապա ամենացածրերից մեկն է մեր շուրջ տասնամյա դիտարկումների ընթացքում։ Օրինակ, այսպես համեմատության համար, հա, նույն համադրելի 7-րդ գումարման 2-րդ նստաշրջանի ընթացքում այդ թիվը 143 է եղել, 3-րդում 169, իսկ 4-րդ նստաշրջանում այսպես 343։ Իհարկե, այս թիվը շատ այսպես որակական գնահատական տալ սրան, միայն այս ցածր ցուցանիշին դժվար է, բայց ակնհայտ է մի բան, որ հաշվի առնելով այն խնդիրների սրությունը, որոնց բախվել է Հայաստանը հետ պատերազմյան իրավիճակում, թիվը մտահոգիչ է հատկապես այդ կոնտեքստում, որ համադրելի չէ իրավիճակին, որում հայտնվել է
պատերազմից հետո բոլոր առումներով անվտանգայինից մինչև սոցիալ տնտեսական Հայաստանը, այսինքն այստեղ մեր ահազանգը շեշտադրումը հատկապես ընկետում է, որ այս ցածր ցուցանիշը համադրելի չէ իրավիճակի ու խնդիրների սլությանը։ Նվազել է նաև պատգամավորների խորհրդարանի նախաձեռնողականությունը, մենք 7-րդ գումարման խորհրդարանում այսպես բացառիկ ռեկորդ ֆիքսեցինք, հարաբերակցությունը կառավարության ազգային ժողով հասել էր 30-70-ի, ողջ ունեցինք, համարեցինք նաև մեր ներդրումը կար դրանում, որ խորհրդարանը սկսել է ավելի շատ օրենք հեղինակել։ Այս նստաշրջանում պատկերը լրիվ հակառակն է, 98 օրենքից միայն 6-ն են պատգամավորները հեղինակել, այն էլ 6-ը դա երկու օրենսդրական փաթեթի մասին է ընդամենը խոսքը, որոնք բացվածքով են 6 օրենք ներկայացնում, 6-ն էլ խորհրդարանական մեծամասնության նախաձեռնություններն են։ Բևեռացվածության, անհանդուրժողականության մթնոլորտը ցույց տվող ցուցանիշներից մյուսը ընդդիմության որևէ նախաձեռնություն երկրորդ նստաշրջանի ընթացքում չի ընդունվել, թերևս միակ բացառությունը քննիչ հանձնաժողով ձևավորելու նախաձեռնությունն էր Հայաստան հիմնադրամի միջոցներն ուսումնասիրել փորձող, որը ընդդիմադիրների նախաձեռնությունն էր և մինչև այսպես վերջին փուլը ձևավորվեց։ Ես օրենսդրական ցուցանիշների մասին էլի կան բաներ, որոնք հաստատ արժե ֆիքսել, գրանցել, բայց կփորձեմ շատ չծանրաբեռնել զրույցի մեր քննարկման այս նախնական հատվածը և ընթացքում նորից այդ մեջբերումներն անել։